Պարոն Ղազարյան, Ռուբեն Մխիթարյան, հիշեք, ապագայում գուցե շատ է պետք գալու։ Այսօր թատրոնի միջազգային օրն է։ Ես շնորհավորում եմ մասնագիտական տոնի կապակցությամբ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը։ Պարոն Մինասյան, 2020 թվականի հոկտեմբերի 14-ին դուք ձեր Facebook-յան էջում գրել եք, որ ամենալավ թուրքը սատկած թուրքն է։ Ձեր կուսակցության ղեկավարը մի անգամ նշել է, որ երբ իրեն թուրք են անվանում, ինքը թուրք բառից չի վիրավորվում, քանզի դա վիրավորանք չի համարում, վիրավորանք չի ընկալում։ Դիցուք ենթադրենք դուք մի կուսակցության անդամ եք, որի ղեկավարը թուրք է ու ձեր բառերով ասած սատկում է։ Նա ձեր համար ամենալավ թուրք համարվելու է, թե չէ։ Այս հարցը պատասխան է ենթադրում։ Այսքան։ Պարոն Մխիթարյան, այս ֆորմատում հիմա ոչ ոք ոչ ոքին ոչ մի բան չի պատասխանում։ Սա նաև իմ բացման խոսքն էր, պարոն Ղազարյան։ Իրեն իր բացման խոսքը։ Սա նաև իմ բացման խոսքն էր, պարոն Ղազարյան։